Շնորհակալություն ազգային ժողովի հարգարժան նախագահ, նախագահություն, հարգարժան գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, ինչ խոսք ճիշտ կներ, որ հասնեինք երեք ավարտել այս քննարկումը եւ ես այս ելույթս երեք ունենայի, որովհետեւ ելույթիս բովանդակությունը օգոստոսի 10-ի բովանդակության մեջ է, ուզում եմ հիշեցնել, որ օգոստոսի 10-ը Սևրի պայմանագրի ստորագրման օրն է, ուղիղ 101 տարի առաջ օգոստոսի 10-ին ստորագրվել է Սևրի պայմանագիրը Անտանտի հաղթողներությունների եւ պարտված Օսմանյան կայսրության միջև, եւ այդ պայմանագիրը որոշակի հստակ ձեռքբերումներ արձանագրել Հայաստանի համար, բայց այդ ձեռքբերումները մնացել են սոսկ թղթի վրա եւ որևէ կերպ մենք չենք կարողացել օգտվել դրանից, որոնք են այդ պատճառները, իհարկե մենք պետք է վերլուծենք այդ պատճառները եւ անցյալը ճիշտ գնահատելով կարողանանք հասկանալ մեր ներկան եւ ապագայի անելիքները։ Սիրելի բարեկամներ, ուզում եմ ձեզ հիշեցնել, որ 1920 թվականի սեպտեմբերի 27-ին Օսմանյան Քեմալական Թուրքիան հարձակվեց Հայաստանի վրա։ Ուղիղ 100 տարի անց 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Թուրքիան նորից հարձակվեց Հայաստանի վրա։ Եվ ով ինչ ուզում է ասի, ես 44 օրյա պատերազմը գնահատում եմ թուրք-հայկական պատերազմ, որտեղ Ադրբեջանը եւ նրա տարածքը ընդամենը հենակետ պլասդարմ են եղել այդ պատերազմը վարելու համար։ Բարեկամներ, պատմությունը կերկնվելու հատկություն ունի եւ ոչ նրա համար, որ դա սոսկ հատկություն է, այլ նրա համար, որ պատմության թատերաբեմի դերակատարների շահերն են շարունակում մնալ նույնը։ Եվ եթե ասում ենք 100 տարի անց պատմությունը կրկնվեց, դա նրա համար է, որովհետև Հայաստանը կրկին իր տեղում է եւ կրկին մեր հարևանը Թուրքիան է։ Եվ մենք պետք է հասկանանք այս ամենը, որպեսզի կարողանանք օբյեկտիվ եւ ճիշտ գնահատել իրողությունները։ 1920 թվականի հունիս-հուլիս ամիսներին, սիրելի բարեկամներ, Կարսի մարզի օլթի շրջանում թուրք-հայկական տեղային բնույթի կռիվներ էին մղվում, ընդ որում բավականաչափ հաջող հայերի համար։ 2020 թվականի հուլիս ամսին Տավուշի հատվածում տեղային կռիվներ մղվեցին, ընդ որում բավականաչափ հաջող մեզ համար։ Անգամ փոքր դետալների կրկնություն կա պատմության մեջ։ Պատմությունը կերտում են մարդիկ։ Առաջին հանրապետության պետական այրերը մեր պատմության համար եւ մեր ազգի համար ազգային հարստություն են։ Ես պետք է կոչ անեմ մեզ բոլորիս զերծ մնալ մարդկանց գնահատելու նրանց քաղաքական եւ կուսակցական պատկանելության համար, քանզի այդ ամենը մեր հայ գործիչներն են կերտել։ Օգոստոսի 10-ին Սևրում ստորագրվել է մի պայմանագիր 2020 թվականի, որին մասնակցել եւ ստորագրել է նաեւ Հայաստանի ներկայացուցիչ Ավետիս Ահարոնյանը, որով մենք ձեռք ենք բերել Արևմտյան Հայաստանից շուրջ 90,000 քառակուսի կիլոմետր տարածք, Վանի եւ Բիթլիսի վիլայետների գերակշիռ մասը, համարյա ամբողջությամբ Էրզրումի վիլայետը, Տրաբզոնի վիլայետի զգալի հատվածը Սևծով ելքով։ Բայց ձախողել ենք։ Հետագայում պատմագրությունն ասում է, որ ձախողման պատճառը գուրորեն դեպի արևմուտք գնալը եւ Ռուսաստանի շահերը հաշվի չառնելն է։ Ճիշտ է, թե սխալ։ Պատմագրությունը այստեղ բաժանվում է երկու կարծիքի։ Ուզում եմ հիշեցնել ձեզ, որ նույն օգոստոսի 10-ին 1920 թվականի, նույն օգոստոսի 10-ին, տեսեք ինչ հետաքրքիր զուգադիպությամբ, Թիֆլիսում
Հայաստանի իշխանության ներկայացուցիչ Արշակ Ջամալյանը Բոլշևիկյան իշխանության ներկայացուցիչների հետ, մասնավորապես Բորիս Լեգրանի հետ ստորագրում է համաձայնագիր, որով համաձայնվում են այսպես կոչված վիճելի տարածքները Հայաստանի եւ Ադրբեջանի միջև, Արցախ, Զանգեզուր եւ Նախիջևան, թույլատրել օկուպացնել բոլշևիկյան զորքերի կողմից, որի պատկանելության հետագա ճակատագիրը կորոշվի հայ-ռուսական վերջնական համաձայնագրով։ Սիրելի բարեկամներ, սա ճիշտ է թե սխալ։ Պատմագրությունը կրկին բաժանվում է երկու մասի։ Մի կողմից այսպես կոչված գուրերեն գնալ արևմուտք, անտեսելով Ռուսաստանի շահերը, մյուս կողմից նույն օրն իսկ ստորագրել մի համաձայնագիր, որով համաձայնվել մեր ամբողջ հարավային հատվածը հանձնել ռուսական բոլշևիկյան օկուպացիոն զորքերին։ Պատմության մասին մենք գիտենք, իհարկե ձախողեցինք։ Ձախողեցինք գլխավորապես մեծ տերությունների շահախնդրությունների պատճառով, եւ հետագայում մեր հանրային խոսույթի մեջ սկսվեց քննարկվել մեկ այլ խնդիր. Միգուցե մենք չպետք է գնայինք սևեր եւ համաձայնվեինք բոլշևիկների այն առաջարկին, ըստ որի նրանք մեզ խոստանում էին մինչեւ 1914 թվականի սահմանը Թուրքիայի հետ ապահովել, այսինքն Կարսի մարզը ներառյալ ունենալ Հայաստանի սահմանի մեջ։ Ժողովրդական խոսքն ասում է հայի վերջին միտքը մերը լիներ, ավելի շուտ թուրքերն են դա ավելի շատ ասում, որովհետև հայի վերջին միտքը միշտ ավելի խելոք է, որովհետև դա հետևություն է։ Ես ուզում եմ, որ մենք մեր վերջին միտքը հիմա կարողանանք առաջնասել ու առաջնանել, սիրելի բարեկամներ, եւ ես հեռու եմ այն մտքից, որ երբ որ Չիչերինը խոստանում էր Լևոն Շանթին Մոսկվայում, թե դուք մի գնացեք Սևեր եւ մենք ձեզ կապահովենք Կարսի մարզ, դա հալած յուղի նման իրականություն էր։ Ոչ, պատմությունը, սիրելի բարեկամներ, եթեներ չի սիրում, պատմությունը ապում է եթե բառը, եթե լիներ այսպես, ապա կլիներ այնպես։ Ոչ, ինչ է մնում մեզ, մեզ մնում է այսօրվա կրկնվող պատմության միջավայրում ելքեր փնտրել ու ելքեր գտնել համատեղ ու միասին։ Ասում ենք, եթե հոկտեմբերի 19-ին համաձայնվեինք զինադադարին, այո, հոկտեմբերի 19-ին, ապա այսպես այնպես կլներ։ Իսկ ով է երաշխավորը, որ հոկտեմբերի 19-ին մեր համաձայնության դեպքում զինադադարը լինելու էր։ Չէ՞ որ մինչև այդ Թրամփը, Մակրոնը և Պուտինը երեք անգամ փորձել էին այդ զինադադարը զինադադարի համար միջնորդել, այստեղ չէր եղել։ Իսկ ով է ասում, որ հոկտեմբերի 19-ին դա լինելու էր, եթե այսպես լիներ, ապա այնպես կլներ։ Մոռացեք, ժողովուրդ, կրկնում եմ, պատմությունն ատում է եթե բառը, եւ դա հազարավոր տարիների փորձից է գալիս, իմ ասելով չի։ Պուտինն էր ասել դրա համար, Պուտին դրանից առաջ էր ասել միջնորդություն ներկայացրել, բայց ինչու՞ չեղավ է զինադադարը։ Կամ եթե մենք մեկնաբանում ենք Պուտինի մտքերը, ապա ինչու՞ չենք մեկնաբանում հունիսի 20-ից հետո, ընտրություններից հետո Նիկոլ Փաշինյանի վերանշանակման կապակցությամբ նրա շնորհավորական ուղերձի խոսքերը, որ ձեր գլխավորությամբ հայ-ռուսական հարաբերությունները կզարգանան և հույս ու վստահություն է հայտնում, որ նոր կառավարության ղեկավարությամբ Հայաստանը կհասնի տարածաշրջանային խաղաղության ու կայունության։ Ընդհանրապես մեկ դրվակ եմ ասում, եթե մենք սկսում ենք մեկնաբանել այս կամ այն միտքը, ապա եկեք մեկնաբանենք բոլոր մտքերը։ Կամ ինչու ենք փորձում, սիրելի բարեկամներ, մեզ ներքաշել անտեղի Ռուսաստանի ներքաղաքական ինտրիգների մեջ։ Այո, մեր ռազմավարական գործընկերն է Ռուսաստան, և մենք պետք է շատ հարգենք, սիրենք, բայց արդյոք հարգանք է Ռուսաստանի պետության նկատմամբ Նավալնի կարգավիճակի վերաբերյալ հարցադրումները։ Ինչ եմ ուզում դրանով ասել, անգեղ չեմ հասկանում, էլի։
Ուզում ենք ասենք ինչ որ մեկը ստեղից ցայթակի հայ-ռուսական հարաբերությունների դեպքում այս շուրգան ու մենք էլ կողքից թամաշա անենք, չեմ հասկանում, անգես ես ամեն ինչ շատ լավ հասկանում եմ, սա քաղաքական ամբիոն է, քննադատության փոխադարձ ավարտեք փոխադարձ մեղադրանքները եւ այլն, բայց շատ եմ խնդրում պարզապես դներեք ավարտում եմ. Օրինակ ասենք մեր հարևան Վրաստանի, Իրանի կամ Ռուսաստանի պետական դումայում, պարլամենտներում մի օր տեսել եք Հայաստանի ներքաղաքական խնդիրներ քննարկվեն։ Ինչի մասին է խոսքը։ Եկեք հարգենք այդ երկրներին, մեր բարեկամներին, մեր դաշնակիցներին, եկեք հարգենք պարզապես եւ չմտնենք նրանց ներքաղաքական խնդրի մեջ։ Դա իրենց խնդիրն է։ Լավ, եկեք մեղնաբանենք մեր նախադասությունը եւս էս ավարտում եմ։ Պուտինն ասում է, որ Նավալնին իրենց երկրի թշնամին է։ Այդ տեսանկյունից եկեք, այդ տեսանկյունից գնահատեք վիճակը, ոչ թե այստեղ հարցադրում բարձրացնենք։ Խնդրում եմ, էլի։ Շնորհակալություն։ Տիգրան Աբրահամյան, համեցեք պարոն Աբրահամյան։